Vivaro Live Casino Swift Roulette Ձեր քիմիխանյան ստաբշարժում եւ դու մոտ կլինես խենտ արագության Swift-ի հիմա օխըղը դրկ կատարելուն այլևս մի սպասիժ Vivaro խաղացեք հաջյուքի համար աստնամյակների փորձ եւ հաստատուն ռոկ մե փաճաշակ համ եւ անկրկնելի անկր բուրմունք Գետաբերն أشեն եւ արեմի լավագույն լավանդուիքները շառուն ակրում են բեդի վայն մերոնք կթեմ կայքի եթերում ես շառունակում եմ մերոնք շարքը բարևձեմ ակեղծորեն խոսելուց առաջ ովը հիմնախորթավորման YouTube-յան ոլոս գրառումները եի տեսնում կարթում մեկը գրել է լսի այ Նիկոլի Վարցուշյան դու ելիկ չի խոսես։ Բարդես որ Նիկոլի Վարցուշյանն եเลմ, բայց Նիկոլի դեր միջորս այսպես ասած վարծը չտվել։ Գուցե ականջալուր լիլի եւ վարծելըստա, եթե ինձ արդեն մեղադրում են Նիկոլի խոստակը լիլելու մեջ, իհարկե ավելի կոպիտ ձևակերպումով Վարցուշյան։ Չմեռանք Վարցուշյանը լդարցանք, շնորհակալություն արձագանքի համար։ Ուրեմն սկսենք Նիկոլ Փաշինյանից։ Ավելի դիշտ երկրի աղմուկ հանած ելույթից հարցազրույցից որ անգլերեն լեզվով էի ես կասեի դրանից ավելի շուտ նե ռուսերեն լեզվի մասին պիտի ասեմ ես ինքս ռուսերեն մի քիչ ավելի լավ գիտեմ քան ասենք անգլերեն բայց ինձ համար իմ մայրենի լեզվով խոսելն ավելի ճիշտ է որը մի սխալներ չանեմ վերջավորություններ կան, չգիտեմ, լաս լոս լիսկա եւ այլն, եւ այլն, որըսի ես չխառնեմ այդ վերջավորությունները, ես գերադասում եմ խոսել այլեն։ Առավելևս մենք վարչապետին ասել ենք, որ մեր մայրենի լեզվով խոսի Եվ թող բարելին են թարգմանիչներն աշխատեն, ամենևին կարիք չկա, այսպես ասած, եթե նույնիսկ Հանրապետության Վարշապետը փայլուն դիտաբետում է, Անգլերենին ինձ համար որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի արժեք է, որպիսի Հանրապետության Վարշապետը խոսի հայերեն։ Ես լսեմ հայերեն իմ միտքը, հետո թարգմանիչների խնդիրն է, թող թարգմանեն աստծո սիրուն։ Էսպես ավելի անխոցելի կլինենք, եւ առի ենք դա, որպիսի արժեցող, ճարժեցող տեղից վեր կենա ու ցկսի аվել pakas, ասպես ասած, հետեւություններ ալի։ Էս իմ հորդորը երկրի վարչապետ, պարոն Փաշինյանին։ Հաջորդ Երևույթը, որ տեղի ունենում, ուրեմն գրականության, լեզվի, պատմության հետ կապված խնդիրներն են, որտեղ էլի չգիտես ինչու հանրապետության վարչապետը որտեղից է գտել, ասենք երկու падգամավոր, ում ես ձեր խոնարհ ծարան դեմ գրปանում որเปս մանրադրամել չի պահի ովքեր կարողացել են հասցնել գնան Թուրքիա գնան չգիտեմ Թուրքերի հետ զրուցենում հետ զրուցեն Անատոլիա դարձնեն հայկական լեռնաշխարը խոսեն խրոխտ այդպիսի падգամովներ ես իրոք գրปանում եմ չի պահի որտեղ որเปս մանրադրամ ոչ ոքին չեմ կարող տալ իմքայլ ինչու է պահում ինչու դրանք դեռ պատժված չէլ մենք նման արարացներից չենք ընտրել ավելի այս վերաբերմունքը Արայիկ Հարությունյանի իր, ասես ասած, մեզ մի անգամ ասացի Սողոմոն իմաստունի, բայց Սողոմոնի մասին չէ խոսում, Մովսեսի ձեռնապայտներ ասում, այդպես էլ իմաստություն չհավորդես կարծես թե մշակույթի նախարարին, եւ հալած էր այս թնջուկը շարունակվում է։ Եվ արդյունքում Գագիկ Ծառուկյանը դարձել է հայոց զինվի պաշտպան։ Երեկ էլ Գագիկ Ծառուկյանն էր հավաքել ինչ-որ երիտասարդների, ովքեր ասես իր շուրջը եկեղեցու ը մոտքի մոտ հավակված ասում էին Ծառոկյան ջան ես ետեն գնալ ասում էր ես հայոց լեզուն մայրենի լեզուն մեր պատմությունը አንտեր չեմ ողլի այսպես այս վերաբերմունքով անգամ Գագիկ Ծառոկյանը դարձավ հայոց լեզվի այսպես ասած ջատագով ու պաշտպան մեկ անգամ ծղրարջակ Գարիկ Իսագุลյանին ասացի բա այդ ինչու քոչեգան Ռոբերտը որ տեսնում է կաթողիկոսին չի խոնարու գլուխը ձերքին ասում է դենա ինչ կաթողիկոս ասի դենա իշ նախագահ Իսագุลյան ինչ տարբերություն նա պի ցնաピց։ Գոնե պատճեկ իրար ձերք էլի, կամ էլ մի խոսեք սրբությունից, մի խոսեք, իգիտեմ, լեզվից, մի խոսեք նախագահ լինելուց եւ այսպես շարունակ։ Չմոռանաք իհարկե Ajax-el իմ ծրագրին, չմոռանաք բաժանորդագրվել, մեր մերոնք շարքին իմ հիննական իմ մերոնք YouTube-յան էջին եւ ինչ խոսքը Հավանումներ տվեք, որ որபிսի ես կարողանամ շարունակել աշխատել, աշխատել ձեզ հետ ու ձեզ համար։ Է, նաև ուրեմն անդրադառնամ այդ Վարցուշյուն քոչված արտահայտությանը մեկ անգամ էլ։ Ես ժողովրդի Վարցուշյունն եմ, չգիտեմ դուք ով եք, բայց ես հաստատ ժողովրդի Վարցուշյունն եմ այս Պարագայում եւ խոսում եմ ժողովրդի, համալ հանուն ժողովրդի։ Ինչկանով է ստացվում, այդքանով եմ խոսում եմ։ Հիմա գանք հերթական հոգեցունց դեպքին կամ այն քայլին, որ արեց ոչ, ոչ ան այդ Իսրայել Հակոբ Կոխյանը։ Իսրայել Հակոբ Կոխյանը նստել է հացադուլի ու ասում է՝ ես պահանջում եմ իմ հացադուլով, որ քաղաքականները միանան եւ այս փոսից երկիրը առնեն։ Համարում ենք, որ փոսում են։ Եթե նայենք իշխանության ողորմալներին գուցե փոսի տպավորություն ստանանք իհարկե, բայց ուզում եմ անձերին անդրադառնանք։ Իսրայել Հակոբ Կոխյանը տալինի ժամանակ եղել է գործիկ՝ բուդ գործիկ, ցավոք սրտի, եւ իսրայել հակոբ քոխյանը մեկ անգամ էl հացադուլ արել սերժի ժամանակ, հետո հիշում եմ երբ ռոբերտ քոժարյանը ոչ անհայտ Եկավ Իշխանության Իսրայել Հակոբ Խոխյանեն իսկույն հravelեցին եթեր իր որակով Իսրայել Հակոբ Խոխյանը խոսեց խոսեց հետո ասեց մի ցնցող հայտարություն ասած շաքերտների մեջ ցնցող այмар դեդ գրագիտության մեջ ինչ կա ասած խոսքը աբրազավանի վիշի գալուխի իշի ակնարկում է նախորդ իշխանություններին իբր թե բարձր կրթություն ունեն, բայց մեջները բան չկար։ Արդյունքում մեջը բան կար Ռոբերտ Քոչարյանի եւ այս մարտը անպատիժ տարիներ շարունակ տանել է երկիրը։ Հերա խոսներ, բիզնեսներ, չգիտեմ, մեքենաներ, Toyota-ներ, Schenker, Հյուսային փողոտამართ քանց քշել, ծեծել, ջարդել, սպանել որի этаպերի համար, չգիտեմ, բարև Ռոբի համարի եւ այսպես շարունակ։ Իսրայել Հակոբ Քոխյանը դարձավ սրանց գործիքը։ Իսրայել Հակոբ Քոխյանին ովքեր են աիցել։ Supplier, մտաց, կնան, rezio, զո, դեղից, անցավ, ասած, ժամանակա, ես ճիշտն ասած, գուզեի айցելել, ուզում էի մտածում էի գնամ, ասեմ, այ իսովեր կած այդ դերից։ Հերիքա, անցավ, այսպես ասած, ճամարտակությունների ժամանակա կամ քուլեզով ասած կապիկություն մի արա, այտը, վեր կած գնա, այս երկիրը, ո՞ր երկիրը պիտի կազմակերպենք։ Այո, ունես խնդիր դուրդ, ի՞նչ գալիս, ինչ որ բան։ Ունես այդքան խելք։ Խնդրեմ ասա, որ այ բանակում էսպես, չգիտեմ, դպրոցում այսպես, ասա տղամարդուպես, այդ ինչի է եկել ընդեր նստել цаղրացություն անում։ Ախար, երբ որ Գառնի Կիսագุลյանի տեսակը հայտնվում է քու կողքին, այդ բիտի քարտը գալիս է քումոտ նստում, հետո գալիս է մի ուրիշ բիտի քարտ, չգիտեմ, Շահնազարյան, Դավիթներ, բան։ Էս ուրակ խաղալու կարտերը կողք դ հավաքելես ինքդ էլ հայտնվել հիմանի քարքավիճակում ինչի՞ է պետք հիսո հակոբ քոխյանին ինչի՞ է պետք մի անգամ նստած էինք մի ցերանի շուրջ այնտեղ էր եւ իսրայել հակոբ քոխյանը եւ եվրոպայի բազմագիտ չեմպիոն բրոնզ գամը 20 Սամսոն Խաչատրյանը եւ մի հրաշալի մարզիչ ինձ մարզիչ ինձ լավ իմացող մարտահասացի հենա ասա էլի այս երկու հերոսներից ո՞վ ինչ որակներ ուներ բրոնզկա մարտի։ Նայեց, ով ասած իսոն չի դար աշխարի չեմպիոն դարձավ, դա, բայց Սամսոնը Խաչատրյան՝ տաղանդավոր բրոնզկա մարտիկ էր։ Ես ասած, ասում եմ որպես մասնակից։ Սամսոնի տաղանդը ոչ շուկի ուներ։ Հիմա ինչու եմ ես էսպեսի հիշեսնում, ուզում եմ մի քիչ զուգահեռենք։ Սամսոն Խաչատրյան 88 թվականին այս մարտը ոչ թե դստեց հացադուլ անելու գնաց մի ինքնաձիգ ձեռք բերեց ամբողջ երկ մի քանի ինքնաձիգ կա եւ սահմանի 100 մետր այսպես ասած դիրքերում վաստ տալով կրակում էր Սամսոն Խաչատրյանը որը պիսի դիմացից ճշտամին մտացի թե այստեղ մի 10-20 ինքնաձիգ կա Պատկերացնում եք, ես էր Սամսոն Խաչատրյանը հետո Սամսոն Խաչատրյանը որբերին սկսեց պահել փողեր ուներ միինչեվ փողերը ըըբծավ միինչեվ ինչպես ինքն է ասում դարձավ վաստակավոր գործազոր Ավելին, հետո Սամսոնին գործ տվեցին, Քոչային Ռոբինկը կնեկավ՝ պիտի անեն։ Սամսոն Խաչատրյանը, Մաքսալենկյան դեմ պայքարից, գիտեմ, արճության պետեր թե ինչ էր սահմանի վրա։ Եվ эсպես գալիս է Քոչային Ռոբերտը արդեն փող աշխատելու ժամանակ է, Սամսոնին տեսակին պիտի անեն եւ որոշում են ատեստացիա անցկացնել, ինքս է պատվել անձամ Սամսոն Խաչատրյանն ասում է։ Դե կանչեցին, ասեցին, «Պարոն Խաչատրյան, ինչ բան է Մաքսալենկություն, հա»։ Հետո հասմեմ ինչ պատասխանեց իր Սամսոն Խաչատրյան խորը շունչ է քաշում ասում ահա որ բան ցավը տան։ Այսպես ասба՝ մի դագի դեպի որից հալել դին։ Բա սխալ է մասը հաոր բան է էլի։ Հիմա Իսոյ արածը ահա որ բան է։ Հավաքել է մարտհաստпадների հոտին ամբողջին, ովքեր ուզում են ցույց տալ, որ տեսեք, արա, աշխարի չեմպիոնը եկել նստել է եւ հացադուլա անում։ Այսքան vatնա es իշխանությունը եւ իրանք ովքեր որ մեր երկիրը տարիներ շարունակ հանստահ արել են, լափել են, գողացել են, 탈անել են, չգիտեմ, ստորացրել են մարդկանց, եկել են կանգնել աշխարի չեմպիոնի կողքը, որի պատճառը իրենք մարդ են ելան։ Ես ասենք թե 50 աշխարի չեմպիոն է, ձեզ ինչ։ Էդ մեկ եւ երկրորդը, էդ մարդը մեխ չի, հերիք չի բուդգորցիք սարկի։ Ես հասկանում եմ։ Շահեր ունեք, բայց մի ձեռք մի տվեք գոնե թողիլ համար մնա։ Եսպես تے ըമ്പս մենք իսույն շնորհակալ ենք աշխարհում մեր դրոշը բարձրացնելու եւ մեր անունը, եսպես ազած, parzeles ես դարձնելու համար։ Գանկ նորից Խաչատրյան Սամսոնի կերբալին։ Եկավ 2008 թվականը Սամսոն Խաչատրյան նորից Մոսկվաների ձwrapperEl կացավ ու եկավ, ասած, հոբան, այ հիմի կրիփտին կանիլ, հաթտիլտին։ Մտինքի ժամանակ երկու ոստիկան եթե երեք ինչ որ մեկը մի աղջիկի բան է ասում եք, էլ ընդեղ տեսան գոլ Սամսոնը ծախ ձեռքով հասցրեց այս ոստիկանի մրուտին։ Իհարկե նրանք համազգեստով չէին, քաղաքացիական էին։ Հետո ասի Սամսոն ընቺ խփեց իր։ Այո ասում է, «մեր աղջիկան աղջի գրեխայ ervat» բան էր ասում։ Բա մի հատ դրա չան ինչ տաի, աֆսոս լավ չկապավ։ Մի քանի օր անց Սամսոնին ձերբակալեցին։ Գնացինք, эсպես ասած քաղմասի դիմաց հավաքվել ենք, ինչ է եղել։ Եկան այդ ոստիկանները ժողովրդի Ալեքսի տակ մի էս քուշտ այո լավ իհարկե սրանց եկան որ ասեն որ այո սամսոնը մեզ խփել է մեկ էլ խաղամասի ներսից մի քրկյոց է գալիս ինչ է բարձվում այս ոստիկանները գալիս են սամսոնը նստած է ասում են հա այ դու ինձ խփեցիր սամսոն նայեմ ասում է հա գլխիդ մեռնեմ բայց ես այդ կողքից էշին եզում խփեցի քեզ չէ Համᓱդի ազդիվ տեսակը որ апоստյակը որպես բրոնզկամարտիկ, որպես ազգի նվիրյալ տղա մնաց մեր քողքին միակ զանձրալի երեւույթը որ կա Սամսոն Խաչատրյանի մեջ դա երբ սկսում է խոսել իր շշերի հավաքածուից թողը փախի մնացած բոլոր પરાգաներում Սամսոն Խաչատրյան մնաց մեր ազդիվ բրոնզկամարտիկը որ ինչպես ինքն է ասում խաղաղ պայմաններում ասում է հոբալ 4-ը թուրքեմ ցնգի բերել լավա չէ աշխարհի մանեկել հոպարջան ահա այսպիսի բրոնզկամարտիկ եւ քեղ ծիսրել հակոբ կոխյանը ով մեկ անգամ դարձավ աշխարհի չեմպիոն եւ ժողրդի համար բոլոր պիտանի ժամանակներում մնաց ցավոք սրտի անպիտան խոսեց համայնքի ծովերից ինչպես ծեվակներ ասում հոսես դեպի իր փոքրիկ լճակը հիմա էլ հոսում է իր լճակը իսо դուրսարի այդ հացադուլից մի հայտարարակի լիքը կարքին բրոնզկամարտիկներ կան բայ քարի այդ ձևը չի եթե պետքա պետք է կարիք կա ես խնդրեմ պատրաստեմ ամենཐաթ աջակցել քեզ այս կամային քուզայնը դեղ հասցնելու համար եթե ասելիք ունես լեզվի գրականության մշակույթի բրոնզ կամարտի արի ասա ճշմարտությունները ես հերցակեմ բայց մի դար իսագուլյանանանման արարածների խոսափողը անպատվություն է դա այսքանը կանձի պենք հաջորդիվ մնացեք բարի